Ինչ ցանկություն ունեք։ Ցանկանում ենք, որ բարգավաճի, ծաղկի մեր քաղաքները, մեր երկրորդ քաղաքն է։ Շատ սիրում ենք, ոնց որ մեր Երևանը, մեր Երևանից ենք հյուր եկել, կոլեկտիվով հյուր ենք եկել։ Կարծես թե մի փոքր մտահոգ է, երեկ կալանավորվեց թեմի առաջնորդը, այս մասով ինչ։ Այդ պահերով հույս ունենք, որ ամեն ինչ պետք է հարթվի, չգիտենք, հույսով ենք, որ ամեն ինչ կհարթվի։ Կարծում եք Սրբազանը իսկապես իշխանությունը զավթելու կոչեր հնչեցրել է։ Տենց ասենք, չենք հասկանում ընդհանրապես քաղաքականությունից, ընդհանրապես գլուխ չենք Չենք հասկանում, բայց Սրբազանին կցանկանայինք, որ դուրս գար։ Թող մեր ազգը ընդհանրապես մեկը մեկի նկատմամբ, ինչ ասեմ, բարի, բարի, էլի, չգիտեմ, գտնվեն, ներողամիտ, բարի, զիջողաբար, միայն այդ կցանկանանք։ Մեր ազգին թող խաղաղություն ամենակարևորը, սեր, նվիրված լինեն մեկը մյուսի հանդեպ։ Մի քիչ էլ հույս ունենանք, որ մեկը մեկի նկատմամբ զիջողաբար պետք է տրամադրվենք, որ հակառակ կողմին չուրախացնենք մեր վրա։ Լավ լինեք։ Ինչի՞ դուք ուրախանա, մեր այս դժբախտություններով հերիք չի։ Պիտի թույլ չտանք, որ թուրք ուրախանա մեր այս վիճակի համար։ Ամենակարևորը դա է։ Դե լավ մնացեք։ Բարի, բարի բոլորիս, հատկապես այս երիտասարդությանը լավ ապագա։